Ինչ ախտանշաններով է ի հայտ գալիս ողնաշարի ճողվածքը։ Ամեն ողնաշարի ճողվածքի ախտանիշները շատ տարբեր են։ Հնարավոր է նաև կոնքի օրգանների ֆունկցիայի որոշակի խանգարում մեծ ճողվածքների ժամանակ։ Հատկապես որ սննդամթերքի օգտագործումն է ավելի վտանգավոր բոտուլիզմ զարգացնելու համար։ Ախտանշանների ի հայտ գալուն անմիջապես զանգալ շտապօգնության ծառայություն կամ մեթե հնարավորության դեպքում անձամբ ներկայանալ հիվանդանոց։ Բարի երեկո։ Սխալ կենսակերպը, ողնաշարի վնասվածքները, սահմանափակ ֆիզիկական ակտիվությունը եւ հակառակը՝ գերակտիվությունը, ավելորդ քաշը կարող են դառնալ ողնաշարի ճողվածքի առաջացման պատճառներ։ Ողնաշարի ճողվածքը ողնաշարի ամենատարածված պաթոլոգիաներից է, որի ժամանակ տեղի է ունենում միջվողային սկավառակի արտափքում եւ դրա պարունակության արտանկում դեպի ողնուղեղային հատված։ Ռիսկային խմբում հիմնականում 30-ից 50 տարեկան աշխատունակ մարդիկ են։ Ողնաշարի ճողվածք ախտանշաններն են։ Արտահայտված ցավ ողնաշարի որևէ հատվածում մեծամասամբ գոտկային եւ պարանոցային, որը կարող է ճառագայթել դեպի ուսագոտի նստատեղ վերջույթներ։ Բնորոշ է ցավի ուժգնացում մարմնի դիրքի փոփոխության ժամանակ, երբեմն ցավի սաստկացում հազի ու փրշտոցի ժամանակ։ Թմրացություն մարմնի տարբեր մասերում, մկանային թուլություն։ Ախտորոշման մեթոդ՝ մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիա։ Ճողվածքներ առաջանում են ողնաշարի տարբեր հատվածներում, առավել հաճախ գոտկային եւ պարանոցային։ Առաջին օգնություն հաղորդման այսօրվա թողարկման ընթացքում խոսելու ենք ողնաշարի ճողվածքի մասին, առաջացման պատճառների, բուժման եւ կանխարգելման մասին։ Տաղավարում հյուրընկալել ենք նյարդավիրաբույժ, բժշկական գիտությունների տեխնացու, Երևանի Պետական Բժշկական Համալսարանի նյարդավիրաբուժության ամբիոնի ավագ դասախոս Կարեն Նահապետյանին։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Բարի երեկո, բժիշկ։ Շնորհակալություն հրավերքի համար։ Ինչ է ողնաշարի ճողվածքը։ Ողնաշարի ճողվածքը ողնաշարի կառուցվածքային մաս հանդիսացող միջողնային աճարի կենտրոնական մասի արտափքումն է դեպի դուրս։ Ուրեմն միջողնային աճարի սկավառակը կազմված է երկու հիմնական մասերից։ Կենտրոնական մասում գտնվում է ուրեմն կորիզը, նուկլեուս պուլպոզուսը, եւ նրա շուրջը գտնվում է ֆիբրոզ օղը, անուրուս ֆիբրոզուս։ Եվ ճողվածքը դա պուլպոս կորիզի մի մասի արտափքումն է դեպի դուրս։ Տեսնում ենք այս մուլյաժի վրա այդ ուրեմն ճողվածքը կարմիրով ներկված, իսկ ուրեմն կմախքի մուլյաժի վրա մենք տեսնում ենք ուրեմն ճողվածքը նորից կարմիրով ներկված, գոտկային հատվածում գտնվող ճողվածքը, որը ուրեմն լատերալ ճողվածք, այսինքն կողմնային ճողվածք է։ Ճողվածքի առաջացման երկու հիմնական պատճառ կա՝ դա ուրեմն վնասվածքային եւ դեգեներատիվ։ Այսինքն մի դեպքում առաջանում է սուր ձևով, մյուս դեպքում առաջանում է ուրեմն դիսկի կառուցվածքը քայքայող երկարատև քրոնիկական հիվանդությունների արդյունքում, որոնց շարքում առաջին տեղում իր նշանակությամբ եւ հանդիպան հաճախությամբ գրավում է օստեոխոնդրոզը։ Այսինքն ճողվածքը օստեոխոնդրոզի զարգացման հերթական փուլն է համարվում։ Այս նկարում կարծես շատ ավելի տպավորիչ է, հա, նույնը։ Այո, այս նկարում եւս մենք տեսնում ենք ճողվածքը, որը նույնպես ուրեմն կողմնային ճողվածք է եւ ուրեմն առնչվում է նյարդարմատի հետ այս հատվածում։ Դեղինը նյարդարմատն է։ Դեղինը նյարդարմատն է եւ ուրեմն հենց այս է ցավային սիմպտոմատիկայի պատճառը, այսինքն ճողվածքի հպումը, առնչումը նյարդարմատի հետ։ Այս նկարում դարձյալ ամբողջականության խախտման վերաբերյալ։ Այո, այստեղ ուրեմն մենք տեսնում ենք ուրեմն ճողվածքի առաջացման նախնական փուլը, երբ որ առաջանում է սեգմենտար անկայունություն եւ ֆիբրոզ օղի, այսա ֆիբրոզ օղն է, ֆիբրոզ օղի ամբողջականության արդեն վնասումը ստեղծում է նախապայմաններ, որբիսի ուրեմն պուլպոս կորիզի մի հատվածը կարողանա այստեղից դուրս գա եւ առաջացնի ուրեմն ճողվածք։ Բժիշկ, ճիշտ է, որ այս պարունակությունը դոնդողանման ժելե հիշեցնող պարունակություն է, որ փաստորեն արտահոսքով այս խողովակով դուրս է գալու դեպի դուրս։ Այո, նա ուրեմն նման է իր կազմվածքով դոնդողին, փոքր ավելի իարգե պինդ, որը որ ուրեմն արտափքվելով այստեղից ուրեմն առաջացնում է ճողվածք։ Իարգե ուրեմն բացի սեգմենտար անկայունությունից մենք տարբերում ենք նաև այլ ուրեմն անվանումով փուլեր, այնտեղ կա պրոլապս, ուրեմն
protruzia, extruzia եւ sekvestrația. Այսինքն երբ որ ընդհանրապես դուրս գալուց հետո նա փոխվում եւ ընկնում է ողնաշարային խողովակ. Այսինքն կախված նրանից թե այստեղից կլինի թե այստեղից կլինի այս ճակը, հա, այսպես ասենք սկզնական շրջանում, հետո աջ, ձախ, վերև, ներքև հիմնականում իհարկե, եթե մենք դիտարկենք այս մուլյաժի վրա, հիմնականում ճողվածքը դա առաջանում է միջվողնային աճարի, ուրեմն միջվողնային աճարի հետին մասից, ուրեմն այս մասից են առաջանում, եւ դրան նպաստող մի քանի գործոններ կան։ Առաջին հերթին դա ուրեմն ողնաշարային սյան, ուրեմն ձևն է դրան նպաստում, հաջորդը դրան նպաստում է ուրեմն այստեղ անցնող հզոր կապանը, որը թույլ չի տալիս դեպի առաջ ճողվածքի առաջացում, եւ հիմնականում արդյունքում մենք ունենում ենք ճողվածներ կամ դեպի հետ կամ կողմնային տեղակայման։ Ինչպես է ախտորոշվում այս հիվանդությունը։ Ուրեմն ճողվածքի ախտորոշումը նախընտրելի կազմակերպել ի սկզբանե մագնիսե ռեզոնանսային տոմոգրաֆիայի միջոցով, MRT-ի միջոցով։ Հարցը հետաքրքիր ճիշտ հարց է, որովհետեւ շատ հաճախ մարդիկ ուրեմն կարծում են, թե արտաքինից ողնաշարը ուրեմն շոշափելով հնարավոր է բացահայտել ճողվածքի առկայությունը, բայց դա անհնար է։ Ուրեմն ինչպես երևում է մուլյաժի վրա, ճողվածքը դա գտնվում է փուշ ելուններից, որը մենք շոշափում ենք արտաքին ուրեմն մերսման ժամանակ, շատ խոր է, բավականին խոր է, ողնաշարային խողովակի։ Դրա համար արտաքինից շոշափելով անհնար է այն զգալ։ Ռենտգեն հետազոտությամբ եւս հնարավոր չի տեսնել, որովհետեւ ռենտգենը ինֆորմատիվ է ոսկրային համակարգի համար, նույն է ես կասեի նաեւ կոմպյուտերային տոմոգրաֆիայի համար, չնայած երբեմն ելնելով տարբեր հանգամանքներից հիվանդները հետազոտում են կոմպյուտերային տոմոգրաֆիայով, դա տալիս է ինֆորմացիա, բայց ոչ այն ճշգրտությամբ եւ հստակությամբ, ինչպես մենք կարող ենք տալ MRT-ն։ Նշենք, որ ռենտգեն հետազոտությունը իհարկե առաջին փուլի համար ողնաշարի, ողնասյան վիճակի գնահատման համար ողերի շատ բավականին արդյունավետ հետազոտություն է։ Միակ բանը, որ մենք կարող ենք արձանագրել, որ կարող ենք ասել, որ միջվողային տարածությունը փոքրացած է ռենտգենով, այսինքն ողերը մոտեցել են իրար։ Նույնն էլ կատեյով, բայց կատեն մեզ թույլ չի տալու տեսնել փափուկ հյուսվածքները։ Եվ շատ հաճախ մենք ռիսկի ենք դիմում նախ տեղակայումը, չափը, ձևը, հարակից հյուսվածքների ախտարումը ախտորոշելու խնդիրը։ Դրա համար ոսկե ստանդարտ կհամարենք MRT-ն։ Այո, ոսկե ստանդարտը դա MRT-ն է։ Ռենտգեն հետազոտությամբ կարելի է ուրեմն կանխատեսել, ուրեմն որ կարող է այնտեղ լինի միջվողնային աճարի ճողվածք, որովհետև ուրեմն դիսկը իր բարձրությամբ իջել է եւ հետեւաբար կարելի է ենթադրել, որ մենք գործ ունենք ճողվածքի։ Բայց նույն հաջողությամբ կարող է լինել այդ փոփոխությունը առանց ճողվածքի։ Որոնք են ճողվածքի առաջացման հիմնական պատճառները։ Դուք մեզ նկարագրեցիք մեխանիզմները, ես ուզում եմ հասկանալ, ինչի պատճառով են հանկարծ որոշ մարդկանց մոտ 18-ից 20 տարեկանում փոփոխվում, իսկ որոշների մոտ 50-60 տարեկանում չփոփոխվում։ Ուրեմն ճողվածքի առաջացման հիմնական պատճառը ուրեմն դա սնուցման վատացումն է, միջվողնային աճարի սնուցման վատացումը, որովհետև ուրեմն դիսկերը կամ միջվողնային սկավառակները իրենք սեպական անոթային ցանց չունեն, նրանց սնուցումը հարակից հյուսվածներից է տեղ ունենում եւ բավականին դժվարությամբ։ Եվ ցանկացած հիվանդություն, որ բերում է սնուցման դժվարացման, նա նաև ստեղծում է պայմաններ միջվողնային աճարի ճողվածքի առաջացման համար։ Այդպիսի պայմաններ ստեղծում են նաև հիպոդինամիայի կամ անշարժության ժամանակ կամ երկար ժամանակ նույն դիրքով լինելու ժամանակ, օրինակ ասենք մասնագիտական ռիսկ կա ճողվածքի առաջացման, դա լինում է օրինակ վարորդների կամ գրասենյակային աշխատողների մոտ։ Ինչ ախտանշաններով է հայտ գալիս ողնաշարի ճողվածքը։ Ողնաշարի ճողվածքի ախտանիշները շատ տարբեր են, կախված այն բանից, թե ողնաշարի որ հատվածի ճողվածքի հետ մենք գործ ունենք։ Ուրեմն եթե ողնաշարի պարանոցային հատվածի ճողվածքի մասին է խոսքը, ապա ախտանիշներից են ցավ պարանոցում, որը ճարագայթում է դեպի վերջույթներ, թմրածություն նորից պարանոցի կամ վերջույթի որևէ հատվածում, մկանային ուժի պակասեցում, ուրեմն վերին վերջույթներում։ Եթե խոսքը վերաբերում է կրծքային հատվածի ճողվածքին, ապա համանման կանգատներ մենք ունենում ենք ուրեմն կրծքային հատվածում։
մարմնի։ Իսկ ողնաշարի կոտկային հատվածի ճողվածների ժամանակ մենք ունենում ենք ցավ կոտկային հատվածում, որը ճառագայթում է դեպի ոտքերը, թմրածություն ոտքերի որևէ ուրեմն հատվածում եւ ուրեմն ստորին վերջույթների մկանային ուժի ու տոնուսի ուրեմն փոփոխություն։ Այս դեպքում հնարավոր է նաեւ կոնքի օրգանների ֆունկցիայի որոշակի խանգարում մեծ ճողվածների ժամանակ։ Եվ որ հատվածում է ավելի հաճախ լինում ճողվածքը։ Անհամեմատ ավելի մեծ հավանականությամբ ճողվածները լինում են կոտկային հատվածում։ Ճողվածների 90%-ը դրանք պատկանում են կոտկային հատվածին։ Մնացած 8%-ը պարանոցային հատվածում են լինում եւ կրծքային հատվածում լինում է շատ հազվադեպ 2% դեպքերում։ Եվ այստեղ կա հստակ պատճառ։ Փաստորեն կրծքավանդակը կատարում է բնական կորսետի դեր եւ պաշտպանում է ողնաշարի կրծքային հատվածը ճողվածքի առաջացումից։ Եվ ինչպիսի բուժում է սպասվում։ Ճողվածների բուժումը մեծամասամբ դեպքերի ուրեմն մեծ մասում կոնսերվատիվ դեղորայքային ֆիզիոթերապևտիկ է եւ մենք վիրահատում ենք ճողվածների մոտավորապես 30-40% դեպքերը։ Սկսենք դեղորայքային ֆիզիոթերապևտիկ բուժումից եւ ուրեմն ավարտենք վիրահատական միջամտության տեսակներով։ Ուրեմն դեղորայքային բուժումը առնչվում է հիմնականում ցավային սիմպտոմատիկայի ուրեմն վերացման հետ, առնչվում է այդուցի պակասեցման հետ եւ որոշակիորեն նաեւ միջողնային աճարի ճողվածքի չափերի փոքրացման հետ։ Նույնն է նաեւ ֆիզիոթերապևտիկ բուժման նշանակությունը։ Սրանք երկարատև բուժումներ են եւ որոշակի ժամանակ անց բուժման անարդյունավետության դեպքում արդեն հարց է կանգնում վիրահատական միջամտության համար։ Իհարկե կան դեպքեր, երբ որ մենք վիրահատության հարցը դնում ենք հենց սկզբից, այլ չենք սպասում կոնսերվատիվ բուժմանը, դրանք ուրեմն փոկված մեծ ճողվածներն են, բարտածած ճողվածները, որոնք մենք միանգամից ուրեմն վիրահատում ենք։ Մնացած դեպքերում փորձում ենք կոնսերվատիվ, եթե չի ստացվում, եթե անարդյունք է լինում, նոր գնում ենք վիրահատության։ Վիրահատության տեսակները հետևյալներն են։ Ուրեմն կա վիրահատություն, որը ըստ էության միջամտություն է, դա վիրահատություն չէ, դա լազերային նուկլեոպլաստիկան է, լազերային վապորիզացիան է, ուրեմն միջողնային աճարի, երբ որ ուրեմն միջամտության արդյունքում հասնում ենք ճողվածքին եւ ուրեմն ջրազրկման դվանքով նա կնճրոտվում է, չափերը որոշակիորեն փոքրանում եւ հեռանում նյարդարմատից, արդյունքում մենք ունենում ենք ցավի ուրեմն վերացում։ Նույնը ուրեմն բայց արդեն սառեցման միջոցով արվում է սառը պլազմայի նուկլեոպլաստիկայի ժամանակ։ Սրանք այս երկուսն էլ փաստորեն միջամտություններ են, որոնց արդյունքում մենք ճողվածքը դուրս չենք հանում իր տեղից։ Պարզապես մենք իրեն փոքրացնում ենք չափերով եւ հեռացնում ենք նյարդարմատից։ Արդյունքում մարդը ճունի ցավ, իրեն լավ է զգում եւ ուրեմն վերականգնվում է նրա աշխատունակությունը, բայց չկա երաշխիք ժամկետային առումով, թե դա ինչքան կտևի եւ ինչով կավարտվի։ Արմատական վիրահատությունների առումով ես կարանձնացնեմ ուրեմն սովորական վիրահատությունը բաց եղանակով կամ միկրոսկոպով եւ ուրեմն էնդոսկոպով վիրահատությունը, որն է սրանց տարբերությունը, որ շատ հաճախ մարդիկ մեզ այդ հարցը տալիս են եւ ուրեմն որոշում են կողմնորոշվել մեթոդի ընտրության հարցում, ասեմ, որ նախ տարբերությունը կտրվածքի չափի մեջ է։ Եթե էնդոսկոպով է վիրահատությունը, կտրվածքը մի փոքր ավելի փոքր է, 2-ից 5 սանտիմետր, եթե դա ուրեմն միկրոդիսկեկտոմիա է կամ բաց եղանակով վիրահատություն, կտրվածքը մոտավորապես 5-ից 8 սանտիմետր է։ Այնուհետև ուրեմն հյուսվածների փեղեկման մեխանիզմը նույնն է երկու ուրեմն պարագայում էլ եւ վերջնարդյունքը սովորաբար տարբերություն չկա։ Ուղղակի այստեղ ուրեմն ռեաբիլիտացիան բանից հետո, վիրահատությունից հետո, եթե դա մենք անում ենք էնդոսկոպիկ եղանակով, շատ ավելի կարճ է տևում, քան եթե դա մենք վիրահատում ենք ուրեմն միկրոդիսկեկտոմիայի ճանապարհով։ Այսինքն բաց եւ փակ վիրահատությունների ընդհանուր կոնցեպտն է պահպանվում, այն ընդհանուր առավելություններն են, որոնք որ կան։ Ուրեմն էնդոսկոպիկ վիրահատության ժամանակ մի փոքր դժվար ռևիզիայի հարցը այդ է կազմակերպել, բաց եղանակով ավելի հեշտ է։ Իսկ քիչ տրավմատիզացիայի առումով բնականաբար առավելությունը ուրեմն էնդոսկոպիկ վիրահատության կողմը։ Առանձնահատկություններ են, որոնք որ յուրաքանչյուր պացիենտին առանձին բացատրվում է եւ իհարկե կախված նաեւ
նյութատեխնիկական ծախսից, արժեքից, սանք բանակցություններ են, որ ընտրում են ինչպես որ ցանկացած վիրաբուժական միջամտության ժամանակ։ Եվ մի հարց եւս, հասարակության շրջանում թյուր կարծիքներ եւ միֆեր կան սրա վերաբերյալ, կա որոշակի վախ եւ մարդիկ չեն կարողանում ճիշտ զանազանել կոնսերվատիվ եւ ուրեմն վիրաբուժական ճանապարհների տարբերությունները։ Ես կուզեի, որ մի փոքր մեկնաբանեք այդ մեթոդների յուրաքանչյուրը ինչ նշանակություն ունի։ Ուրեմն տեսեք, նախ մի շատ պարզ մոտեցում կա ողնաշարի ճովածների դեպքում, ուրեմն ձգումների, մերսումների, վարժությունների եւ այդ թվում նաեւ լոգի հետ կապած։ Ուրեմն ցանկացած գործողություն, որը որ ցավը ուժեղացնում է, ուրեմն սխալ է։ Շատ պարզ օրենք է, որը բոլորը պետք է իմանան, այսինքն ցավը հաղթահարելով անել ինչ-որ վարժություն կամ գնալ լոգային պրոցեդուրայի կամ ինչ-որ մերսման կուրսի, դա սխալ է։ Ուրեմն այդ առաջինը, եւ երկրորդ, ուրեմն եթե մենք ունենք այնպիսի ճովածներ, որոնք որ բացարձակ վիրահատական, ուրեմն ցուցում, վիրահատական բուժման ցուցում ունեն, ապա այդպիսի դեպքերում բնականաբար լողը չի կարող օգնել եւ ընդհակառակը կխանգարի, ճովածքը կարող է ել ավելի ուրեմն մոտենա ուրեմն նյարդարմատին եւ ճնշի եւ վնասի նյարդարմատը։ Դրա համար ուրեմն բուժական ֆիզկուլտուրայի կամ լողի նշանակումը դա ոչ թե պետք է լինի հիվանդի կողմից կամայական ընդրությամբ, այլ պետք է լինի բժշկի նշանակմամբ։ Հետո շատ դեպքերում մարդիկ հետ վիրատական շրջանում անմիջապես շտաբում են ուրեմն այդպիսի պրոցեդուրաների, որը նույնպես սխալ է եւ նույնպես պետք է լինի համաձայնեցված վիրահատող բուժող բժշկի հետ։ Այ ամենասկզբից նշեցիք, որ ճողվածքը առաջանում է սնուցման դժվարանալու արդյունքում։ Մի տեղում առաջանալու դեպքում, երբ որ բուժումը կատարվում է, նշանակում է, որ արդեն հակում կա վերին հատվածի կամ ներքին հատվածի նույն ճողվածքը լինելու։ Այսինքն սնուցման խնդիրը կա։ Շատ հաճախ մենք ունենում ենք, այո, ուրեմն հիվանդներ, պացիենտներ, որոնք որ վիրահատվել են, ասենք, մի հատվածի ճովածքի կապակցությամբ եւ տարիներ անց կամ ամիսներ անց դիմում են մյուս մակարդակում էլի համանման ճովածքի հետ կապված։ Այսինքն խնդրը, որը հանգեցնում է ճովածքին, սովորաբար դա օրգանիզմային է եւ բնականաբար, եթե մի միջվողնային ուրեմն աճարի սկավառակ վնասվել է, ապա նույն հաջողությամբ կվնասվի նաև մյուսը, եւ ուրեմն դա նախորդ կանխատեսել իհարկե հնարավոր չէ, բայց ամեն ինչ պետք է անի հիվանդը, որը մեկ անգամ արդեն վիրահատվել է կամ մեկ անգամ արդեն բուժվել է, որպեսզի հաջորդ անգամ համանման խնդիր այլ մակարդակում չունենա։ Սա արդեն պրոֆիլակտիկայի հարցերն են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, բժիշկ։ Էրգոթերապիա նպատակաուղված է ֆիզիկական եւ մտավոր խնդիրներ ունեցող անձանց կենսակերպի բարելավմանը եւ նրանց առօրյա խնդիրների լուծմանը։ Թեմայի մասին առավել մանրամասն մեր գործընկերոջ ռեպորտաժում։ Էրգոթերապիա կամ զբաղվածությունը խթանող թերապիա։ Այն կոչված է բարելավել մարդկանց կյանքի որակը։ Ցուցված է մտավոր եւ ֆիզիկական առողջական խնդիրներ ունեցողներին, որոնք ունեն սահմանափակություններ առօրյա գործողություններ կատարելիս։ Օգնում ենք վերականգնել կորցրած ֆունկցիան, հա։ Մասնագիտությունը իր հիմքում դնում է 4 հիմնական մոտեցում՝ դա զարգացումն է, ուսուցումն է, վերականգնումն է եւ հարմարեցումն է։ Բավականին լայն աշխատանքներ է կիրառվում նաեւ նյարդաբանական խնդիրներով հիվանդների հետ, նամանավանդ կաթվածից հետո այն հիվանդների, որոնք որ կորցնում են իրանց ֆունկցիաները, օրտոպեդիկ բնույթի վնասվածքներ ստացած հիվանդների հետ։ Էրգոթերապիան օգնում է եւ մեծահասակներին եւ փոքրերին որոշակի խնդիրների դեպքում հնարավորինս անկաշկանդ դառնալ։ Հակնվելուց մինչեւ ինքնուրույն սնվել եւ ֆիզիկական տարբեր գործողություններ կատարել, արդյունքում բարձրանում է մարդու կյանքի որակը, միտքը սկսում է ավելի լավ եւ արագ աշխատել։ Թերապիաները տարբեր են կապված երեխայի խնդրի հետ։ Երեխաներ կան, ում անմիջապես աշխատում են երեխայի հետ կոնտակտ հաստատելու վրա, երբ որ խոսում ենք աուտիզմի մասին, տարբեր մեթոդներ կան եւ մասնագետը փորձարկում է այդ տարբեր մեթոդները, որպեսզի կարողանա ընտրել հենց այն մեթոդը, որը որ լավագույնն է տվյալ երեխայի համար։ Կան մեթոդիկաներ, երբ որ աշխատում ենք վարքի բարելավման վրա, ինքնասպասարկման հմտությունների զարգացման վրա։ Երեխայի հետ աշխատելու դեպքում թերապիայի լավագույն միջոցը խաղն է։ Այն օգնում է առավել հեշտ հաստատել կոնտակտ եւ նրան ներգրավել թերապիայում։
Մեծահասակների դեպքում կան տարբեր հարմարանքներ եւ մեթոդներ, որոնք ուղղված են տրավմաների կամ պարզապես տարիքային առանձնահատկությունների արդյունքում առաջացած դժվարությունները հաղթահարելուն։ Ամառը, ինչը նշանակում է, որ շուտով կսկսվի պահածոյացման ակտիվ շրջանը։ Որքան էլ հաճելի է պահածոներով ձմռանը վայելել ամռան աշնան համնուհովտը, եւս մեկ անգամ պետք է հիշեցնենք, որ տնային պայմաններում պատրաստված պահածոները խիստ վտանգավոր են։ Բոտուլիզմը սննդային թունավորում է, որի հարուցիչ ապրում է հողում եւ հատկապես կանաչեղենի ու բանջարեղենի հետ հեշտ կարող է հայտնվել մեր օրգանիզմում։ Անոտ միջավայրում այն արագ զարգանում է, հանգեցնելով շատ վտանգավոր հիվանդության։ Պահածոյացման ակտիվ սեզոնին ընդառաջ այսօր խոսելու ենք պահածոյացման անվտանգության կանոնների մասին եւ բոտուլիզմի առաջացման պատճառների մասին։ Եվ այսպես տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի շրջակա միջավայրի հիգիենայի բաժնի բժիշկ հիգիենիստ Արայիկ Պապոյանին։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչ է բոտուլիզմը եւ երբ է այն առաջանում։ Բոտուլիզմը դա ցանը սննդային թունավորում է, որի հարուցիչը կլոստրիդիում բոտուլինն է, ինչպես դուք նշեցիք։ Հարուցիչը ապրում է ուրեմն արտաքին միջավայրում, մասնավորապես հողում, իսկ բարենպաստ պայմանների պարագայում սկսում է ձևավորվել իր վեգետատիվ ձևը եւ առաջացնում է, ախադրում է թույն բոտուլոթույն, որն ախտահարում է մարդու կենտրոնական եւ վեգետատիվ նյարդային համակարգը։ Հատկապես որ սննդամթերքի օգտագործումն է ավելի վտանգավոր բոտուլիզմ զարգացնելու համար։ Ես կփորձեմ խոսել Հայաստանի Հանրապետությունում արտադրված բոտուլիզմի դեպքերի վերաբերյալ։ Հայաստանում վերջին 10-ամյակում առնվազն արտադրվում է միայն տնային պայմաններում պահածոյացված սննդամթերքից բոտուլիզմ։ Հիմնական պատճառը կարմիր կանաչ պղպեղներն են, շուշանի պահածոները, վարունգի մարինատը։ Ինչու՞։ Որովհետև, ինչպես դուք նշեցիք, բոտուլիզմի առաջացման համար անհրաժեշտ է անոթ միջավայր, անհրաժեշտ է թթվայնության 4-6-ից բարձր մակարդակ, ինչպես նաև 20-37 աստիճան ջերմաստիճան։ Եվ այդ պայմաններում կլոստրիդիում բոտուլիզմը կարողանում ախտել թույնը, որն առաջացնում է բոտուլիզմ։ Իսկ այդ մթերքները, որը որ է շեշտեցի, օրինակ շուշանը, կարմիր պղպեղը, հա, վարունգը, իրանք դժվարան լվացվում հողի մասնիկներից, այսինքն մեր տնային պայմաններում, որքան էլ որ փորձենք խոզանակով եւ այլ միջոցներով լվանալ, իրանք չեն կարող լրիվ մաքրենք հողի մասնիկներից, որի մեջ հնարավորա լինեն նաեւ այդ հարուցիչները։ Իսկ հարուցչի բազմացումը եւ թույնի ախադրումը կանխարգելելու համար անհրաժեշտ է աղի կերակրի աղի 6-ից 11% պարունակություն, շաքարի 60%-ից ավել պարունակություն, թթվայնության 4-4-ից ցածր մակարդակ, բայց այնուամենայնիվ տնային պայմաններում հնարավոր չէ պահպանել այդ ամենը։ Իսկ հարուցչի միանշանակ վերացումը իրականացվում է հատուկ պայմաններում, հատուկ սարքերի միջոցով, դրանք ավտոկլավներն են, որոնք որոնք կարողանում են ստեղծել 1.5-2 մթնոլորտ ճնշում եւ 120-130 աստիճան ջերմաստիճան, որի պարագայում հարուցչը միանշանակ ոչնչանում է եւ դառնում է անվտանգ օգտագործելու համար։ Արդյոք կարելի է նկատել կամ տեսնել բոտուլիզմով ախտահարված պահածոն կամ մթերքը։ Շատ հաճախ սննդամթերքը, որում առկա է բոտուլոտոքսինը, ինքը չի փոխում իր համը, գույնը, այսինքն արտաքին տեսքից մենք չենք կարող ախտորոշել իր մեջ կա բոտուլոտոքսին թե ոչ։ Այնուամենայնիվ, ինչ ախտանիշներով կդրսևորվի եւ ինչպես կարելի է տեսնել ոչ ուշացած դեպքերի համար։ Բոտուլիզմի գաղտնի շրջանը 2 ժամից 12 օր է, հազվադեպ 30 օր, ինքնահայտվում է գլխած պտույտով, փսխումներով, ինքնազգացողության վատացումով, միդրիազով, պտոզով, երկտեսությամբ եւ այլ ախտանշաններով։ Եվ այդ ախտանշանների առաջացման դեպքում միանշանակ պետք է անմիջապես դիմել բժշկի, որքան շուտ մենք ստանանք հակաբոտուլինային շիճուկը, այնքան ավելի հեշտ կկանխարգելենք հիմատության ծանր դեպքի առաջացումը։ Այնուամենայնիվ, եկեք խոսենք, թե ինչպես պետք է ընտրել միրգը, բանջարեղենը եւ ինչպես մշակել լվանալ։ Տեսեք, միանշանակ բոտուլիզմի կանխարգելման տեսանկյունից պետք է խուսափել տնային պայմաններում ցանկացած պահածոները,
պատրաստելուց, բայց այնուամենայնիվ եթե մենք չենք կարողանում եւ անհրաժեշտությունը կամ սիրում ենք տպահածոները, պետք է ընտրել միայն չվնասված, հա, միրգը, բանջարեղենը, այն լվանալ հոսող ջրի տակ խոզանակով հնարավորինս մաքրելով հողից, իսկ օրինակ մարինացված աղդրածնկերի եւ այլ բանջարեղենի պարագայում անհրաժեշտ է կարելի է նաեւ էմալապատ ամաններում աղդնել եւ մարինացնել, որպեսզի ապահովի օդի առկայությունը։ Այնուամենայնիվ պահածոն պատրաստելուց հետո, եւ որ պետք է օգտագործենք, 15-ից 20 րոպե այն եղածնել, որպեսզի ինքը դառնա անվտանգ։ Համն ու հոտը կկորի։ Դրա համար ավելի լավ է չպահածոացնել կամ ասենք թարմ օգտագործել։ Բժիշկ, այնուամենայնիվ, եթե զարգանում է բոտուլիզմ, ինչ անեն մարդիկ, ինչպես արագ կողմնորոշվեն, թվարկեցիք իհարկե ախտանիշները, բայց ինչպես արագ կողմնորոշվեն եւ շուտ գնան բժշկի, որտեվ կարող են մահանալ նաեւ։ Ախտանշանների ի հայտ գալուն անմիջապես զանգալ շտաբ օգնության ծառայություն կամ եթե հնարավորության դեպքում անձամբ ներկայանալ հիվանդանոց։ Իսկ ճիշտ է, որ հիմնականում, եթե սովորաբար ընտանիքով են օգտվում, խմբակային թունավորումներ են, այսպես ասած, ընտանեկան դեպքեր։ Հայաստանում իրականում արձանագրվում են այդպիսի դեպքեր, օրինակ անցած տարի 2020 թվականին արձանագրվել է 15 դեպք 20 տուժածով, դա խոսում է այն մասին, որ այո, մի օջախից հնարավոր է 2-3 թունավորման դեպք բոտուլիզմի դեպք։ Մենք ճիշտ ենք հասկանում, որ 21 թվականի մասին դեռ վաղ է խոսել, որովհետև հիմնականում այո, որովհետև հուլիս, օգոստոս այդ ժամանակ են փակում ձմեռն ուտում ու ստատիստիկան փոխվելու է։ Նամանավանդ դեկտեմբերին։ Հա։ Նու բայց ամենայնիվ այսօրվա դրությամբ 21 թվականին մենք ունենք արձանագրված 4 դեպք 5 տուժածով բոտուլիզմի։ Դա այն 19-20 թվականների պահածոների արդյունքն է երևի։ Այո, այո։ Իսկ արդյոք գործարանային պահածոներից անհնար է բոտուլիզմով թունավորվել։ Ես այդ հարցին կպատասխանեմ հիմնվելով ստատիստիկայի վրա։ Առնվազն վերջին 10 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունում չի արձանագրվել բոտուլիզմի դեպք գործարանային պայմաններով պահածոներից։ Որն է պատճառը, որովհետև այնտեղ կան հատուկ հոսքագծեր, ավտոկլավներ, պահպանվում է մթնոլորտային ճնշումը, ջերմաստիճանը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Կանայք մշտապես մեծ ուշադրություն են դարձնում իրենց դեմքի մաշկի խնամքին, օգտագործելով արևապաշտպան միջոցներ, խոնավեցնող շիճուկներ եւ այս ամենը գեղեցիկ եւ գրավիչ տեսք ունենալու համար։ Բայց նրանք հաճախ մոռանում են, որ ձեռքերի խնամքը նույնպես կարևոր է, որովհետեւ ձեռքերը եւս կարող են մատնել կնոջ իրական տարիքը։ Այս կապակցությամբ մեր գործընկերը եղել է Ավանտ անորարական բժշկության կենտրոնում եւ մեզ կներկայացնի մի քանի մեթոդ ժամանակակից, որոնք որ երաշխավորում են ձեռքերի երիտասարդությունը։ Մեր ձեռքերը ամենաշատն են ենթարկվում արտաքին գործոնների վնասակար ազդեցությանը՝ ցուրտ, փոշի, քամի, արևի վնասակար ճառագայթներ, քիմիական նյութեր եւ այլն։ Ժամանակից շուտ այս խնդիրներին չբախվելու համար ձեռքերի խնամքին մեծ ուշադրություն է պետք դարձնել, բայց եթե խնամքի համար արդեն ուշ է, օգնության կարող է հասնել էսթետիկ բժշկությունը։ Այդ խնդրի հետ պայքարելու համար կան տարբեր միջոցառումներ, եթե կոպիտ փորձենք բաժանել, կան ներարկումային ծրագրեր, հակատարիքային եւ կան ապարատային միջոցառումներ։ Ներարկումային ծրագրերը հիմնականում ցուցված են այն մարդկանց համար, ովքեր ուզում են արտնացնել իրենց մաշկախորը, խոնավեցնել, լցնել ինչ-որ դատարկությունները, որոնք առաջացել են տարիքային փոփոխությունների ընթացքում։ Ապարատային միջոցառումները կարգավորում են մաշկի արտաքին շերտը, արագացնում են շերտազատումը, պիգմենտների եւ լայնացած անոսների հետ են աշխատում։ Ուրեմն մեր կենտրոնում արկա ֆոտոնալազերի միջոցով մենք կարողանում ենք պայքարել տարիքային փոփոխությունների դեմ եւ պահպանել ձեռքերի երիտասարդությունը հնարավորինս երկար։ Ֆոտոնալազերը լուծում է տարբեր խնդիրներ, սկսած պիգմենտային բծերից, լայնացած անոթների նեղացումից եւ ընդհանուր մաշկի շերտազատումով ավարտված։ Միջամտությունը կուրսային է, խորհուրդ է տրվում կատարել 3-4 անգամ 10-14 օր պարբերականությամբ։ Վերականգնողական շրջանը տևում է 7-ից 10 օր, որի ժամանակ մաշկի կարմրություն եւ թեփոտվածություն է լինում։ Անգամ 1 պրոցեդուրայից հետո դուք արդեն տեսնում եք որոշակի տարբերություն, բայց այդ էֆեկտ ավելի կայուն ու երկարատև դարձնելու համար, ինչպես ասեցի, ավելի ձեռնտու է եւ ավելի նպատակահարմար է կատարել կուրսային մոտեցում։
խորհուրդ է տրվում միջամտությունից հետո մաշկը պաշտպանել արևից, օգտագործել համապատասխան քսուկներ, որպեսզի արդյունքը երկար պահպանվի։ Ողնաշարի ճողվածների առաջացումը կանխարգելելու համար առաջին հերթին պետք է վերանայել մեր ապրելակերպը, պետք է լինել ֆիզիկապես շարժուն, հետևել մարմնի քաշին և հաճախ կատարել վարժություններ։ Բժիշկները հորդորում են ամբողջովին հրաժարվել տնային պայմաններում պատրաստված պահածոներից։ Իսկ եթե այս հարցում դուք անդրդվելի եք, ապա ամենայն խստությամբ պետք է հետևել պահածոյացման հիգիենայի բոլոր կանոններին, խուսափելու բոտուլիզմից և դրա հետևանքով առաջացող բարդություններից։ Առողջ եղեք, կհանդիպենք։